Christmas, I think. Knowledge of Christmas, yes. Բարի երեկո բոլորին, ողջունում եմ ձեզ, Իվորս Արմենիա հիմնադրամի, մանկական հիմնադրամի բիզնես քիթ ծրագրում, կրկին հանդիպելու ենք խոսելու էմոցիոնալ ինտելեկտի մասին, այսօր մեր հանդիպման երկրորդ հատվածն է լինելու, մենք առաջին հատվածում բավական հետաքրքիր անդրադարձ ունեցանք թե ինչ է էմոցիոնալ ինտելեկտը, ինչ առանձնահատկություններ ունի, ինչ կարևորություն ունի բիզնես աշխարհում, հատկապես երեխաների համար, եւ այսօր փորձելու ենք անդրադառնալ ձեր պատասխաններին այն հարցերի, որոնք դուք ուղղել եք։ Ես ձեզ համար պատրաստել եմ ձեր բոլոր հարցերի պատասխանները, նաեւ նրանք, որոնք որ թեմայից մի փոքր շեղվում էին։ Սկզբից ձեզ համար կքննարկենք այն բոլոր կարևոր հարցերը, որոնք փորձել ենք ամբողջացնել ուղարկվածներից ընտրել ենք, եւ հետո վերջում նաեւ կանդրադառնանք այսօրվա հենց այս պահին, ովքեր որ մեզ դիտում են և հարցեր են ընթացքում առաջանում, կարող եք գրել, ես վերջում պարտադիր կանդրադառնամ, իսկ եթե իմ խոսքի ընթացքում դեռ կառաջանան հարցեր, այդ պահին կարող եք գրել։ Միայն կխնդրեմ մեկնաբանությունները լինեն հայատար, որ կարողանամ հնարավորինս արագ արձագանքել։ Սկսենք նրանից, քանի որ մենք առաջին հատվածում մանրամասը խոսել ենք էմոցիոնալ ինտելեկտի մասին, բայց գուցե ձեզանից շատերը կլինեն, որ առաջին անգամ են մեզ միանում ու դեռ չեն հասցրել դիտել առաջին մասը, ուստի ուզում եմ հիշեցնել, թե ինչ է էմոցիոնալ ինտելեկտը։ Նրանք, ովքեր չեն հասցրել դիտել, առաջարկում անպայման մեր հանդիպումից հետո վերադառնան, գտնեն մեր նախորդ վիդեոն և դիտեն։ Այսօր ընդամենը ավելի հակիրճ է լինելու և անդրադառնալու եմ այն հարցերին, որոնք որ դուք ուղղել եք։ Էմոցիոնալ ինտելեկտը մեր սեփական ընդունակություններն են հասկանալու, գիտակցելու սեփական էմոցիաները և կառավարելու դրանք, ինչպես նաև հասկանալու, գիտակցելու մեր շրջապատող մարդկանց էմոցիաները և ուղղորդելու դրանք, ներազդելու նրանց վրա։ Այսինքն, էմոցիոնալ գրագիտությունն է, որը կարող է մեզ օգնել տարբեր իրավիճակներում հարաբերություններ կառուցել, լինել ավելի արդյունավետ, պայքարել ստրեսի դեմ։ Ինքը փափուկ հմտությունների, այսպես ասած, շատ մեծ հատված է փակում, որը ժամանակակից աշխարհում համարվում է ամենակարևոր հմտություններից մեկը։ Ընթացքում ունեցանք այնպիսի հարցեր, թե ինչին է ուղված ընդհանրապես էմոցիոնալ ինտելեկտը և ինչից է սկսում նրա զարգացումը, ինչպես կարող ենք զարգացնել։ Քանի որ մենք նախորդ հանդիպումը արդեն անդրադարձ կատարել ենք, որ էմոցիոնալ ինտելեկտը, IQ ասվածը կարելի է զարգացնել, հիմնականում այսօր խոսելու ենք նրա մասին, թե ինչպես կարելի է զարգացնել, պրակտիկ մի քանի քայլեր ձեզ կառաջարկեմ, կխոսենք նրա մասին, թե ինչ է իրենից ենթադրում, ինչ տեխնիկաներ կան էմոցիաների կառավարման, ավելի պրակտիկ մասով մի քանի գործիքներ ձեզ կառաջարկեմ, որոնք կարող եք օգտագործել ցանկացած իրավիճակում, և խոսելու ենք նաև, թե ինչ կարևորություն ունի էմոցիաները արտահայտելը, էմոցիաները զսպել արդյոք վտանգավոր է, թե ոչ, որ էմոցիաները պետք է զսպել, կամ ընդհանրապես պետք է որոշակի էմոցիաներ զսպել, թե չէ։ Այսինքն, խոսել ենք նաև էմոցիաները արտահայտելու, էմոցիաները զսպելու դրանց կարևորության մասին, խոսել եմ նաև ժամանակի կառավարման մասին, որովհետև այդ մասով եւս հարցեր շատ կան, եւ որոշակի մասով ժամանակի կառավարումը եւս շատ ուղղակիորեն կապված էմոցիաների կառավարման հետ։ Դա արդեն վերջում կանդրադառնամ, թե ինչպես եւ ինչ մեթոդներ կարելի օգտագործել մեր սեփական ժամանակը կառավարելու համար։ Ինչից է սկսվում էմոցիոնալ ինտելեկտի զարգացումը եւ ինչպես զարգացնել էմոցիոնալ ինտելեկտը։ Անցած անգամ երևի թե շատ հպանցիկ անդրադարձա նրան, որ մենք ունենք էմոցիոնալ ինտելեկտի ընդհանրապես ներառում է 4 փունջ հմտություններ։ Առաջինը սեփական էմոցիաների գիտակցման, ճանաչման, նույնականացման կարողությունն է, երբ մենք հասկանում ենք, թե յուրաքանչյուր պահի ինչ ենք զգում, ինչ էմոցիոնալ վիճակում ենք հիմա գտնվում։ Սա առաջին կարևորագույն բաղադրիչն է, որից հենց սկսվում է էմոցիոնալ ինտելեկտի զարգացումը։ Երկրորդ բաղադրիչը մեր էմոցիաների կառավարումն է, երբ մենք կարողանում ենք ճանաչել, հասկանալ մեր սեփական էմոցիաները, երկրորդ քայլում արդեն կարողանում ենք նաև ներազդել, փոխել, ներգործել մեր սեփական էմոցիաները, այսինքն կարգավորել մեր սեփական էմոցիոնալ աշխարհը, մեր սեփական վարքը, մեր բոլոր էմոցիաները կարողանալ կառավարել։ Երրորդ փունջ հմտությունները դրանք մեր
շրջապատողների էմոցիաների հասկացումն ու ճանաչումն է, էմպաթիան նաև, այստեղ այսօր մի փոքր անդրադարձ կկատարեմ նաև էմպաթիային, որը շատ կարևոր դերակատարություն ունի ու կարևոր բաղադրիչներից մեկն է էմոցիոնալ ինտելեկտի, և վերջին փունջ հմտությունները, դրանք սոցիալական հմտություններն են, այսինքն մենք ինչպես ենք ներգործում մեր շրջապատող մարդկանց վրա, և կարող ենք արդյոք մենք ներազդել նրանց վրա որոշակիորեն փոխելով նրանց տրամադրությունը և էմոցիոնալ վիճակը։ Այս 4 փունջ հմտություններից հիմնականում բաղկացած է էմոցիոնալ ինտելեկտը։ Սկսվում է բնականաբար զարգացումը առաջինից, և շղթան հենց այդպես էլ շարունակվում է, եթե օրինակ այն չճանաչենք մեր սեփական էմոցիաները, այսինքն այն ինչը որ մեր գիտակցության մեջ չի գտնվում, մենք չենք կարողանա բնականաբար ներազդել դրա վրա, այսինքն եթե չկարողանանք հասկանալ, իմանալ, ինչ ենք զգում, մենք չենք կարողանա դրա վրա ներգործություն ունենալ։ Դրա համար առաջին քայլը գուցե շատերի համար գայթակղություն է առաջանում միանգամից սովորել կառավարել սեփական էմոցիաները, սովորել կառավարել մյուսների էմոցիաները, բայց ցավոք դա հնարավոր չի լինի այնքան ժամանակ, քանի դեռ մենք չենք կարողանում հասկանալ, ճանաչել, զգալ, թե մենք ինչ ենք զգում։ Իրականում առաջին հայացքից շատ պարզ բան է թվում սա, թե ինչպես կարող եմ ես չիմանալ ինձ էմոցիաները, ինչպես կարող եմ ես չհասկանալ, թե ինչ եմ զգում ժամանակի յուրաքանչյուր պահին, ինչ եմ ես ուզում, բայց կարծում եմ, որ փորձեցի տվել, որ բավական բարդ է դա անելը։ Եթե ուզում եք համոզվել դրանում, առաջարկում եմ, երեթե իմ ամենակարևոր, ամենասիրելի հարցն է սա, որ ցանկացած էմոցիոնալ ինտելեկտի հանդիպման ժամանակ ես հնչեցնում եմ, այսպես ասած իմ պարտն եմ համարում դա հնչեցնել, որովհետև դրանից շատ բան կախված է, ամեն ինչ էմոցիոնալ ինտելեկտի զարգացման տեսանկյունից սկսվում է հենց այս հարցից։ Հիմա առաջարկում եմ, ովքեր ինձ լսում են այս պահին, մի փոքր մտածել, թե ինչ են զգում, ինչ եք զգում, կարող եք մի քանի բառով նկարագրել ձեր էմոցիոնալ վիճակը։ Պարզապես ուզում եմ, որ ձեզ համար, ինքներդ ձեզ համար մտածեք և փորձեք գտնել այն բառերը, որոնցով կարելի է բնութագրել ձեր էմոցիոնալ վիճակը։ Վստահեցնում եմ, որ շատերի համար դա բավական բարդ կլինի, բայց այդտեղ տխրելու առիթ չունենք, մենք կխոսենք նրա մասին, թե ինչու է շատ հաճախ մեզ շատ դժվարությամբ տրվում սեփական էմոցիաները գիտակցելը, հասկանալը, թե մենք ինչ ենք զգում, բայց այստեղից պետք է սկսենք։ Ուստի ինչից սկսել էմոցիոնալ ինտելեկտի զարգացումը, հարցի պատասխանը հենց դա է, փորձել հասկանալ սեփական էմոցիաները ժամանակի յուրաքանչյուր պահի, փորձել ուշադիր լինել սեփական ներաշխարհին, հասկանալ ինչ է կատարվում իմ ներսում, ինչպիսի էմոցիոնալ ռեակցիաներ եմ ես տալիս տարբեր արտաքին իրավիճակներում, այսինքն ինքնադիտումը կարևորագույն գործոն է այս իրավիճակում, ինքնադիտումը, ինքնավերլուծությունը, որը որ մենք պարբերաբար պետք է դառնանք, դա պետք է դառնա մեր առօրյայի անբաժան մասը։ Եթե օրվա ընթացքում գոնե մի քանի անգամ տարբեր էմոցիոնալ վիճակներում, տարբեր իրավիճակներում այդ հարցը հնչեցնենք և փորձենք գտնել դրա պատասխանը, ժամանակի ընթացքում դա մեզ մոտ բավական հեշտությամբ կստացվի, եթե հիմա անգամ դժվար է ստացվում, այնպես որ չարժի տխրել դրա համար և հուսահատվել։ Առաջին քայլը հենց դա է, հասկանալ էմոցիաները։ Շատ հաճախ դժվար է, երբ որ մենք դժվարանում ենք հասկանալ էմոցիաները, մեզ օգնության է գալիս մարմինը, որովհետև բոլոր մարմնական զգացողությունները զգալը շատ ավելի հեշտ է, քան շատ հաճախ ֆիքսել որոշակի էմոցիոնալ վիճակ։ Երբ մենք խոսում ենք նրա մասին, թե ինչ է զգում հիմա, շատերը շատ արագ կարողանում են ասել՝ հոգնած եմ, ծարավ եմ, քունս է տանում, սրանք էմոցիոնալ վիճակներ չեն, բայց մենք ֆիզիոլոգիական վիճակը շատ ավելի հեշտությամբ կարողանում ենք ֆիքսել, ուստի մարմինը շատ ավելի շոշափելի է և շատ ավելի հեշտությամբ կարող է մեզ հուշել, թե մենք ինչ էմոցիոնալ վիճակում ենք գտնվում։ Դրա համար պետք է նայել մարմնին, փորձել հասկանալ մարմնի որ հատվածում ինչպիսի զգացողություններ կան, կարծոք մարմնի որոշակի հատվածում լարվածություն, այսինքն մարմինը մեր առաջին հուշող, օգնող գործիքն է, որը մեզ հուշելու է ու օգնելու է, որ հասկանանք, ես ինչ եմ զգում այս պահին։ Երբ մենք կարողանում ենք գտնել այդ հարցի պատասխանը, ես մի փոքրան ձեզ կարող եմ ներկայացնել մի վարժություն, որը ձեզ կօգնի առօրյա կյանքում ընդհանրապես փորձել հասկանալ, այսինքն բարձրացնել սեփական այդ ինքնաճանաչողության, չակերտավորված ինքնագիտակցության բարձրացման ուղված որոշակի փոքրիկ քայլ կլինի, որը պարբերաբար եթե իրականացնեք, բավական տարբերություն կարող եք զգալ։ Երբ ես կարողանում եմ արդեն հասկանալ իմ էմոցիաները, ֆիքսել, թե ես ժամանակի յուրաքանչյուր պահին ինչ եմ զգում, հաջորդ քայլում ես պետք է կարողանամ արդեն ներգործել դրանց վրա, այսինքն կարողանամ կառավարել իմ էմոցիաները։ Կառավարման տեսանկյունից երբեմն, տեսեք, միայն
գիտակցելը բավարար է լինում։ Շատ հաճախ, երբ որ ես հասկանում եմ, որ այս պահին ես ջղայնացած եմ, ես տխրում եմ, դա բավարար է լինում, որպեսզի այդ էմոցիան արդեն փոխվի։ Այսինքն, նույնիսկ այստեղ շատ ավելի քայլ անելու կարիք չի լինում։ Բնականաբար շատ իրավիճակներում կարելի պետք է նաև հավելյալ քայլ կատարել, բայց երբեմն, եթե մենք միայն կարողանում ենք գտնել, թե ես ինչ եմ զգում ու ինչու եմ դա զգում, էմոցիան արդեն փոխվում է։ Այսինքն, ինքնավելության մի քանի վարկյանը, որ մենք կարող ենք տրամադրել, ստոպ անել այդ իրավիճակում, մեզ կօգնի, որ հեշտությամբ ներգործենք մեր էմոցիոնալ վիճակի վրա։ Մի փոքրանց ես նորից կանդրադառնամ ու կխոսեմ մի քանի կառավարման տեխնիկաների մասին, բայց հաջորդ քայլը էմպաթիան է։ Հաջորդ քայլը այն է, երբ որ ես կարողանում եմ հասկանալ իմ շրջապատող մարդկանց էմոցիոնալ վիճակը, կարողանում եմ զգալ, թե ինչ են զգում իր դիմացիները։ Դա հենց էմպաթիա դրսևորելն է։ Երբ ես կարողանում եմ հասկանալ, թե ինչ է զգում իմ դիմացինը, այն մարդը, ում հետ ես այդ պահին շփվում եմ, եւ կարողանում եմ դա ցույց տալ, որ դիմացինն էլ հասկանա, որ ես իրեն հասկանում եմ։ Այսինքն, էմպաթիայի կարևորագույն գործոններից այն է, որ ես զգում եմ, թե ինչ է զգում դիմացինը, եւ կարողանում եմ դա վերադարձնել նրան, որ ինքն էլ հասկանա, որ ես հասկանում եմ իրեն։ Շատ կարևոր հմտություն է ցանկացած հարաբերության մեջ։ Մենք կթվա, որ երբեմն բիզնեսում պետք է լինել չոր, բիզնեսում պետք չի դիմացինի իրադրության մեջ մտնել, բայց էմպաթիան շատ կարևոր հատկություն է սպասարկման մեջ, շատ կարևոր հատկություն է թիմային հարաբերությունների մեջ, վաճառքների մեջ, ցանկացած իրավիճակում, որտեղ կան երկու մարդիկ ու շփվում են գործնականորեն, այնտեղ շատ օգնություն է, այսպես ասած, երբ մարդը ունենում է էմպաթիա եւ կարողանում է հասկանալ։ Օրինակ, փորձենք, եթե հաճախորդին լավ ենք հասկանում ենք, թե ինքը ինչ է զգում, ինչի կարիք ունի, բնականաբար մենք կարող ենք ավելի մաքսիմում բավարարել նրա կարիքները։ Ուստի, եթե այն պատկերացումը ունենք, որ բիզնեսում պետք չի լինել շատ էմպաթիկ, դա այդքան, այսպես ասած, մի փոքր թյուր կարծիք է, որովհետեւ եթե զարգացնենք մեր էմպաթիան, նույնիսկ օրինակ այնպիսի ոլորտում, ինչպիսին է բանկային ոլորտը, որ թվում է բավական սառն է, բայց հաճախորդի հետ շփման ժամանակ օգտագործել էմպաթիա, լինել էմպաթիկ սպասարկման ժամանակ, դա բնականաբար ձեր հաճախորդների ներգրավման process-ի վրա շատ ավելի լավ է ազդելու։ Այդ մասով կարող եմ միանշանակ վստահեցնել։ Եվ եթե մենք կարողանում ենք այս երեք կարևոր հմտություններին դիրապետել, դա մեր մոտ բավականաչափ մարզված է, զարգացած է, այն վերջին քառակուսին, վերջին փունջ հմտությունները, որոնք խոսում ենք, դրանք շատ հաճախ տրվում են մեզ որպես նվեր, որովհետև այստեղ շատ հաճախ այլևս ավելոր ջանքեր գործադրելու կարիք մենք չենք ունենում։ Ուղղակի շատ հաճախ մենք ունենում ենք խնդիրներ տարբեր, այսպես ասած, վանդակներում, երկրորդ գուցե կառավարման տեսանկյունից, էմպաթիայի տեսանկյունից, բոլոր իրավիճակներում, օրինակ, եթե ես ունեմ սեփական էմոցիաներս կառավարելու խնդիր ու ոչ մի հնարավոր հնարք տեխնիկա չի աշխատում այդ ուղղությամբ, ուրեմն ես պետք է վերադառնամ առաջին քառակուսի, առաջին փունջ հմտությունները, որը իրենց ենթադրում է սեփական էմոցիաների հասկացումը, գիտակցումը։ Սրա մեջ մտնում է նաև, տեսեք, մեր սեփական էմոցիոն գնահատականը, էմոցիոնալ վիճակի հասկացումը, նաև էմոցիոնալ ինքնագնահատականը ու մարդու ինքնավստահություն։ Ինչքան մենք ավելի լավ ենք ճանաչում մեզ, լավ գիտենք մեր ուժեղ թույլ կողմերը, գիտենք ինչ սպասել մեզանից տարբեր իրավիճակներում, այդքան ավելի վստահ ենք, ավելի ամուր ենք կանգնածողին եւ կարողանում ենք հստակ հասկանալ, թե ինչպես կարելի է վարվել տարբեր իրավիճակներում։ Ուստի ցանկացած իրավիճակ, երբ որ մենք հասկանում ենք, որ ես ինչ իրավիճակներում որոշակի գործողություններ մեզ դժվար է տրվում, ուրեմն պետք է քայլ կատարենք հետ, գնանք առաջի բլոկ եւ փորձենք հասկանանք, այնտեղ ինչ բացթողներ ունենք։ Օրինակ, այսպես վերեմ, շատ հաճախ մարդիկ չեն կարողանում ասել ոչ, որովհետև այդ ոչ ասել չկարողանալը, իր բարդություն ներկայացնելը բնականաբար ունի բավական ներանձնային որոշակի դժվարություններ, թե ինչի մարդը կոնկրետ չի կարողանում ասել ոչ, ինչ պատճառներ կա։ Եթե որ ես հասկանում եմ, որ օրինակ չեմ կարողանում ասել ոչ, որովհետև մտածում եմ, որ մարդիկ կարող են նեղանան, կամ եթե ես ոչ ասեմ, դրանից հետո կարող են հարաբերությունները փչանալ, երբ որ ես կարողանում եմ հասկանալ դրա խորքը ու հասկանում եմ, որ դա կապված է իմ եսի հետ, որը մի փոքր այդքան վստահ չեմ, ինքնագնահատականս մի փոքր ցածր է, բնականաբար այս դեպքում, երբ որ ես աշխատում եմ այդ առաջին քառակուսի հատվածի հետ, ստացվում է, որ ես կարողանում եմ արդեն սկսել վստահաբար ասել ոչ։ Դրա համար յուրաքանչյուր ներանձնային այս կարևոր իրավիճակներում, երբ որ խոսքը գնում է սեփական էմոցիաները հասկանալու, կառավարելու, սեփական վարքը կառավարելուն, եթե առաջանում են դժվարություններ, այդ փոքրիկ ինքնավերլուծությունը շատ դեպքերում կարող է մեզ օգնել։
Հիմա ուզում եմ մի փոքր պրակտիկ, քանի որ այստեղ մի քանի հարցեր ունենք, թե ինչպես կառավարել ագրեսիան։ Ագրեսիան ջղայնությունը, այսպես ասած, ամենատարածված եւ ամենադժվար կառավարելի էմոցիաներից է։ Մենք առաջին հանդիպման ժամանակ արդեն խոսել ենք այն մասին, որ մեր էմոցիաները ընդհանրապես չեն լինում լավ եւ վատ։ Երբ որ մենք սկսում ենք դրանք դասակարգել, սա լավ էմոցիա է, կարելի է զգալ, սա վատ էմոցիա է, չի կարելի զգալ, դա արդեն մեզ կաշկանդում է եւ դա արդեն առաջացնում է խնդիր սեփական էմոցիաները գիտակցելու եւ արտահայտելու համար։ Ուստի եթե այդ բաժանումը չունենք, մենք կարողանում ենք ավելի հեշտությամբ արտահայտել։ Ջղայնության դեպքում շատ հաճախ մենք ունենք այդ սահմանափակումը, որ օրինակ ագրեսիան արտահայտելը շատ վատ է։ Ագրեսիան, հատկապես եթե դու աղջիկ ես, պետք է աղջիկը հեզ լինի եւ ագրեսիան չարտահայտի։ Սակայն մեկը մենք ագրեսիա ջղայնություն զգում ենք եւ կարեւոր է կարողանանք այդ էմոցիան այնպես արտահայտել, այնպես դուրս հանել, որ դրանից մենք չվնասվենք։ Որովհետեւ եթե խոսենք նրա մասին, թե ինչ ազդեցություն կարող է ունենալ չարտահայտված էմոցիաները, առաջին հերթին դա մեր ֆիզիկական մարմնին, առողջությանը վնաս տալն է։ Չարտահայտված, չպարպված, այսպես ասած, էմոցիաները բրանք բոլորը մնում են, թաքնվում են մեր մարմնում, որը կարող է տարբեր հիվանդությունների պատճառ դառնալ։ Այսինքն, առաջին հերթին զսպված էմոցիաները, որը որ մենք ճնշում ենք անընդհատ, դրանք կարող են բացասական ազդեցություն ունենալ մեր ֆիզիկական առողջությանը։ Երբ մենք զսպում ենք, չենք արտահայտում էմոցիաները, այստեղ առաջանում է եւս մի կարեւոր ազդեցություն եւ էֆեկտ, դա կոչվում է այն, որ մեր էմոցիոնալ զգայունության շեմը սկսում է բավական բարձրանալ։ Սա ինչ է նշանակում։ Եթե մենք անընդհատ, օրինակ, պատկերացրեք, որ ես բիզնես ղեկավար եմ, որոշում եմ, որ ես պետք է լինեմ ուժեղ, ես չպետք է վախենամ, ես չպետք է ստրեսներ տանեմ եւ տարիների ընթացքում անընդհատ իմ վրա աշխատում եմ, որ ես լինեմ վստահ, ես չվախենամ, ես ցույց չտամ իմ վախը, ստրեսների մեջ չընկնեմ, բնականաբար, երբ որ ես դա տարիներ շարունակ փորձում եմ, ստացվում է ինձ մոտ, որ այսինքն չզգալ, ճնշել վախը, տագնապ, անհանգստությունը եւ նմանատիպ էմոցիաները, որոնք իմ կարծիքով չպետք է զգա ուժեղ ղեկավարը։ Երբ որ ես դա սկսեցի սովորել, դրա հետ մեկտեղ, երբ ճնշեցի այդ էմոցիաների արտահայտումը, ինձ մոտ սկսում են նաեւ ճնշվել դրական էմոցիաները զգալու կարողությունը։ Այսինքն, եթե ես ուզում եմ, որ վախ չզգամ, բնականաբար ես չեմ զգում նաեւ երջանկություն, օրինակ, ընտանիքում շփումներից։ Ես սկսում եմ ճուրախանալ կարևոր հանդիպումներից, ես սկսում եմ հաճույք չստանալ, այսինքն ես բացասական է ճնշում եմ, որ իմ կյանքը լինի ավելի թեթև, ստացվում է, որ եթե ես ճնշեցի դա, դրականն էլ հետը ես սկսում եմ ճնշել։ Դրա համար զգայության շեմը սկսում է մեծանալ, ինձ պետք է ավելի շատ ուժեղ առիթներ, շատ ավելի, չգիտեմ, բուրըն իրավիճակներ, որ ես կարողանամ գոնե փոքրիկ հաճույք ստանամ։ Այդ մարդիկ, երբ որ զգայության շեմը բավական բարձր է, իրանք կյանքից սկսում են դադարում են հաճույք ստանալ։ Այսպես ասած, նրանց մոտ խաճել կան, ռուսերենով հնչած, այն որ ուզում եմ ինչ-որ մի բանը, որ ինձ հաճույք է պատճառում, կարծես թե այ այդ չի աշխատում։ Մարդիկ սկսում են ոչ մի բանից հաճույք ստանալ։ Այսինքն, ստացվում է, որ էմոցիաները ճնշելը ընդհանրապես տարբերակ չի, որպեսզի մենք կարողանանք մեր վարկը կարգավորենք եւ լինենք արդյունավետ։ Բացի այն, որ մենք ֆիզիկապես մեր առողջությանը վնաս ենք տալիս, նաեւ սկսում ենք կորել մեր կյանքի գույները, որը որ մենք իսկապես դուսավորում են, այսինքն կյանքին համոհոտ էր տալիս։ Չեմ հիշում ես անցած անգամ օրինակը վերել եմ թե չէ, բայց եթե փորձենք համեմատել էմոցիաների արտահայտումը գետի հոսի հետ, ամեն անգամ, երբ որ ես ինչ-որ էմոցիա եմ զգում, այդ ժամանակ սկսում է ինչ-որ մի հատ գետ հոսել։ Այսինքն, իսկ պատկերացրում եք, չէ, ինչ է լինում այն դեպքում, երբ որ մենք գետի հունը փակում ենք։ Բնականաբար գետ այդ իրավիճակում գետը դառնում է լիճ, ջուրը կուտակվում է, հետո սկսում է թափվել ինչ-որ տեղեր, լցում է կողքի գյուղ, սկսում է վնասել ինչ-որ բան, որը նախատեսված չէր եւ ցանկալի չէր, որ վնասվեր։ Նույնը տեղի ունենում մեր ներսում։ Սա շատ լավ մետաֆորիկ օրինակ է, որ տեսնենք ինչ է լինում այն դեպքում, երբ ես անընդհատ իմ բացասական էմոցիաները թե պահում եմ իմ մեջ, ուղղակի ճնշում եմ, որ դրանք չարտահայտեմ։ Ես ջղայնացա, ուղղակի այդ ջղայնությունս, որպեսզի չվիրավորեմ դիմացինին, ուղղակի պահում եմ ինձ մեջ։ Բնականաբար սա լուսման տարբերակ չի։ Մեր խնդիրն է կառավարել եւ արտահայտել էմոցիաները այնպես, որ չվնասեմ ոչ ինձ, ոչ ուրիշներին։ Այսինքն, եթե ես տեսնում եմ, որ ջղայնացել եմ այս պահին, եւ եթե գոռամ ես իմ դասարանցու վրա, գոռամ իմ գործընկերոջ վրա կամ վիրավորեմ ինչ-որ մեկին, դրանից մեր հարաբերությունները կարող են փչանալ, ես այդ ագրեսիայի էներգիան կարող եմ օգտագործել մեկ այլ տեղում։ Ուզում եմ մի փոքրիկ օրինակ բերեմ, չգիտեմ ձեզանից ովքեր են ֆուտբոլ սիրում, բայց այս օրինակը, որը բավական շատ հետաքրքիր ձևով ցույց է տալիս, թե ինչպես կարելի է
ընդհանրապես ուղղորդել եւ փոխել գետի հունը, այդ էներգիան օգտագործել ուրիշ նպատակի համար։ 2006 թվականի ներկարծեմ աշխարհի առաջնության խաղերի ժամանակ, երբ խաղում էր Զիդանը վերջին խաղի ժամանակ, այնտեղ այսպեսի մի միջադեպ տեղի ունեցավ. Զիդանին վիրավորեց հակառակորդ թիմից ինչ-որ մեկը, եւ դրանի պատասխան Զիդանը վիրավորվեց, հարվածեց ու իրեն դուրս հանեցին խաղից։ Այսինքն, երբ որ եղավ մի հատ ստիմուլ, դրանից առաջացավ ջղայնություն, Զիդանը ջղայնացավ եւ հարված կատարեց։ Արդյունքում եղավ այն, որ իրան խաղից հեռացրեցին, նրանք պարտվեցին։ Հիմա, եթե այս իրավիճակին նայենք այլ տեսանկյունից, այսինքն փորձենք հասկանալ, թե գուցե ես այստեղ տեսեք, չեմ քննարկում լավ էր, վատ էր, ճիշտ էր, սխալ էր, յուրաքանչյուրս մենք ենք որոշում տարբեր իրավիճակներում ինչպես վարվել։ Հարցային է, թե որ այդ էմոցիան մեզ դրթում է, որ մենք ուղղակի ինչ-որ գործողություն անենք, թե մենք որոշված ենք կատարում այդ գործողությունը, ընտրության հնարավորություն մենք ունենք, թե չէ։ Հիմա տեսեք, եթե բիզնեսի կամ էմոցիոնալ ինտելեկտի տեսանկյունից նայենք այս իրավիճակին, ինչ կարող էր անել փոխարենը Զիդանը։ Ջղայնության ժամանակ նկատած կլինեք, թե ինչքան շատ էներգիա ենք մենք ստանում։ Երբ մենք ջղայնանում ենք, կարծես թե ամբողջ աշխարհի էներգիան գալիս է մեր մարմին, մենք ուզում ենք զենք վերցնենք, գնանք ինչ-որ գործողություններ կատարենք։ Այսինքն ջղայնությունը մեզ ահռելի էներգիա է տալիս։ Իսկ ինչ է պետք մարդուն ֆուտբոլ խաղալու ժամանակ։ Բնականաբար էներգիա ու շատ։ Եթե անընդհատ իրանք վազում են, բնականաբար պետք է շատ էներգիա ունենան, որ կարողանան վազել։ Ուստի այս դեպքում, եթե փորձենք այս տեսանկյունից նայել, Զիդանը փոխարենը հարված կատարելու եւ այդպես էմոցիան արտահայտելու, ինքը կարող էր պարզապես այդ էներգիան ուղղորդել ավելի լավ վազելու, ավելի լավ խաղալու եւ գուցե արդյունքում մի քանի գոլեր խփելու, որի արդյունքում իրենց թիմը կհաղթեր։ Նորից եմ հիշեցնում ձեզ, որ բնականաբար ընտրությունը բոլորինս ամեն իրավիճակներում մենք ենք կատարում։ Նայած թե մեր առաջնահերթությունը որն է, կարևորությունը որն է։ Եթե Զիդանը դա նպատակային է արել կամ իրան այդպես ավելի լավ էր, դա արդեն իր որոշելու հարցն է։ Բայց մենք էլ կյանքում շատ հաճախ այդպիսի իրավիճակների մեջ հայտնվում ենք, երբ այդ պահին կա որոշակի ջղայնություն, որ մենք կարող ենք օգտագործել ինչ-որ ուրիշ նպատակի համար, բայց եթե չենք կարողանում այդ ջղայնության պահը կառավարել, հասկանալ, թե ինչ ռեակցիա կարող ենք այս պահին տալ, բնականաբար այդ ջղայնությունը ինքնին մեզ դրթում է որոշակի գործողությունների։ Էմոցիաների կառավարման այդ կարևոր նրբությունը հենց նա է, որ մենք ունենք որոշման կայացման փոքրիկ հնարավորություն, որ ես հասկանամ ոչ թե միանգամից էմոցիաս արձագանք է, այլ կարողանամ որոշել, թե ես ինչ զգամ։ Սա այն փոքրիկ կարևոր տարբերությունն է, որը որ մենք խոսում ենք էմոցիաները կառավարելու մասին։ Տեսեք, էմոցիաները կառավարել եւ էմոցիաները ճնշել ինչու նույնը չեն։ Երբ որ ես ճնշում եմ էմոցիաները, էմոցիաները մնում են իմ մարմնում։ Երբ որ ես կառավարում եմ իմ էմոցիան, իմ էմոցիաները գնում են։ Բայց դա չի նշանակում, որ ես չպետք է զգամ որոշակի էմոցիա։ Այլ այդ զարգացած էմոցիոնալ ինտելեկտով մարդը իսկապես կարողանում է զգալ բոլոր էմոցիաները, ինքը շատ փափուկ, նուրբ, առանց ջղային եւ վախային էմոցիաների մարդը չէ, այսինքն այն մարդը չէ, որ միշտ պոզիտիվ է, դրական էմոցիաներ ունի, աշխարհում ոչ մի անգամ չի տխրում, ընդհակառակը ինքը զգում է բոլոր էմոցիաները, բոլոր գույներով, բոլոր երանգներով, կարողանում է լավ արտահայտել, եւ երբ որ ես խոսում եմ, որ էմոցիաները պետք է արտահայտել, բնականաբար սա այն դեպքի մասին չի, երբ որ պատկերացրեք տրանսպորտի մեջ մեր ոտքը ինչ-որ մեկը պատահաբար մեր ոտքը տրորում է, մենք միանգամից պորտկում ենք եւ սկսում ենք գոռալ ու վիրավորել դիմացին։ Սրա մասին չի խոսքը։ Էմոցիաները բնականաբար պետք է կարողանալ այնպես ուղղորդել, որ դիմացինը չվնասի։ Այսինքն ոչ ինձ պետք է վնասեմ, եթե ճնշեմ, պահեմ իմ ներսում, ինձ եմ վնասելու։ Եթե գոռամ, բնականաբար դիմացինից կվիրավորեմ, կփչանա, այսինքն կվնասեմ դիմացինին։ Ուստի կարևորը այ հավասարակշռությունը պահել։ Ինչպես կարելի է կառավարել ջղայնությունը։ Ջղայնությունը ինչպես է առաջանում ընդհանրապես։ Նկատած կլինեք այսպիսի մի երևույթ, երբ որ մենք քարը գցում ենք ջրի մեջ, ինչպես ինչ է տեղի ունենում։ Առաջանում է փոքրիկ օղակ, դրանից հետո օղակները կամած-կամած մեծանում են, այսինքն ալիքները կամած-կամած մեծանում են։ Այդպես է առաջանում նաև ջղայնությունը, երբ որ մի փոքր ջղայնությունը սնվում է մեկ հաջորդ ալիքից, այսպես ասած, ամեն ալիք ավելի բուրըն է լինում եւ ավելի մեծ։ Մեր խնդիրն է հնարավորինս շուտ այնպես անել, որ այդ ալիքները կարողանանք կտրել։ Այսինքն, երբ որ ես կարողանում եմ շատ արագորեն հասկանալ, որ ես հիմա ջղայնանում եմ,
եմ արդեն, կամաց-կամաց սկսել եմ ջղայնանալ եւ կարողանում եմ այդ ալիքը կտրել, դա ինձ օգնում է, որ իմ ջղայնությունը չմեծանա այնքան, որ ես հետո չկարողանամ ոչ մի գործողություն անել եւ այդ ջղայնությունը ինքը ինձ, այսպես ասած, ստիպի որոշակի գործողությունների տանի, որ ես հետո կփոշմանեմ։ Շատ հաճախ երևի արդեն գիտեք, որ բուրըն էմոցիաներ, երբ որ մենք ունենում ենք, այդ ժամանակ որոշակի գործողություն անել եւ կառավարել էմոցիաները արդեն հնարավոր չէ։ Այսինքն մեր խնդիրն է հնարավորինս շուտ գիտակցել էմոցիան, որպեսզի չթողնենք ինքը այնքան բուրըն դառնա, որ դա մեզ սկսի վնասել։ Այսինքն եթե էմոցիան դարձա բուրըն, կապ չունի, դա վախ կլինի, ջղայնություն կլինի, թե մեկ ուրիշ էմոցիա, եթե ինքը շատ ուժեղ է, այդ պահին մեր մտածելու գործընթացը սկսում է վնասվել եւ մենք չենք կարողանում արդեն կառավարել մեր վարքը։ Դրա համար մեր խնդիրն է շուտ հասկանալ, այստեղ եւս ուզում եմ շեշտը դնել, թե ինչի է կարևոր հասկանալ ու գիտակցել սեփական էմոցիաները։ Մենք ինչքան շուտ ենք հասկանում, ինչքան դեռ շատ չբորբոքված ժամանակ ֆիքսում ենք, հասկանում ենք, որ այս պահին ինձ մոտ որոշակի էմոցիաներ կան, այդքան ավելի շուտ ու հեշտ է մեզ մոտ ստացվում կանխել հետագա մեծացումը այդ էմոցիաների։ Դրա համար սա տարբերակներից մեկն է, որ փորձենք, երբ որ հասկացանք, որ արդեն առաջին օղակն է, պետք է դադարեցնենք, պետք է կտրենք օղակը, որ դրանից հետո չմեծանա ալիքը։ Իսկ ինչպես դա կարելի անել։ Նկատած կլինեք նաև մի հանգամանք, որ ճղանության ժամանակ մենք մտածում ենք, որ մենք ճիշտ ենք, աշխարհում միակ մարդը, որ կա այս աշխարհում, ճիշտ դա մենք ենք։ Այսինքն այդ էմոցիոնալ ֆոնի մեջ սովորաբար մենք այդպիսի կտրուկ մտածողություն ենք ունենում։ Դրա համար շատ կարևոր է ինչ անել։ Ուղղակի փորձել քննադատաբար մոտենալ այն մտքին, որից որ մենք ջղայնանում ենք։ Ես չեմ ասում, որ դուք, այսինքն կասկածի տակ դնեք ուղղակի այն, որ ես այս պահին 100% ճիշտ եմ։ Գուցե 0.1% հավանականություն կա, որ ոչ, այսինքն երբ որ ես փորձեցի կասկածի տակ դնել այդ միտքը, հետո մնացած հնարավորություն կունենամ, որ ինքը չբորբոքվի։ Մի հատ ուրիշ մեթոդ, որը որելի կօգնի ձեր ժամանակությունը կառավարել։ Երբ մենք ջղայնանում ենք շատ ուժեղ, այդ ժամանակ մեզ մոտ առաջանում է, այսպես ասած, իրականության կորուստը տեղ ունենում։ Մենք մոռանում ենք կարծես թե որտեղ ենք գտնվում, ինչ է կատարվում մեր շուրջը, իրականության հետ կապը կարծես ինչ-որ մի մասով վերանում է։ Ինչ անել այդ դեպքում։ Շատ պարզ, շատ պրիմիտիվ մի բան, որը կարող է հրաշալի կերպով մեզ օգնել։ Պարզապես մեզ վերադարձնում ենք ներկա։ Պարզապես վերադարձնում ենք կապը ներկա իրականության հետ։ Պատկերացրեք հիմա, դուք որտեղ եք գտնվում, երբ որ դուք ջղայնացած եք։ Մի պահ պարզապես դադարեք տալիս եւ նայում եք ձեր շուրջը։ Որտեղ եմ ես գտնվում։ Սկսում եմ նկարագրել այն սենյակի պարունակությունը, ինչ կա իմ կողքը։ Այսինքն հիմա, երբ որ ես այստեղ նստած եմ, նայում եմ շուրջս, տեսնում եմ, ինչ եմ տեսնում։ Ես հիմա գտնվում եմ փոքրիկ սենյակում, սենյակում դրված է համակարգիչ, հեռախոս, ինչ եմ տեսնում ես իմ շուրջը։ Պարզապես ոչ մի բան չեմ մտածում, ուղղակի սկսում եմ նկարագրել։ Երբ որ ես մի քանի վայրկյան կենտրոնանում եմ ներկայի վրա, ու սկսում եմ նկարագրել, հասկանալ, թե ես որտեղ եմ, ինչ եմ անում, ինչ է կատարվում իմ շուրջը, ինչ կա, դա վերականգնում է իրականության հետ կապը եւ ես կարողանում եմ արդեն այդ ճղայնության բուրը իրավիճակը անցնում եմ։ Իմ էմոցիաները կամաց կամաց սկսում են նստել։ Դրանից հետո կարող ենք անել ինչ ուզում ենք, որովհետեւ արդեն ճղայնությունը երբ որ նստում է, մենք կարող ենք արդեն ռացիոնալ մտածել եւ հետո գործել ավելի ռացիոնալ։ Սա եւս փոքրիկ հնարք է, որը շատ պարզ է, բայց անճարեղ ձևով աշխատում է։ Իդեպ ուզում եմ մի բան ավելացնել, որ էմոցիոնալ ինտելեկտի զարգացման հետ կապված կան բազում մեթոդներ, կան բազում հնարքներ, եւ էմոցիաները կառավարելու եւ սեփական անձը ճանաչելու, բայց այստեղ մի կարևոր բան կա, որ նրանք այնքան պարզ են, հեշտ են, որ շատ հաճախ նույնիսկ մարդկանց մոտ առաջանում են թերագնահատվածություն, այսինքն մենք մտածում ենք այդպիսի պարզ գործողությունը ինչ պիտի ինձ տա, կամ ես միևնույն է դա գիտեի, ոչ մի նորություն դա չկար։ Իրականում ինչքան պարզ են, այդքան ավելի հանճարեղ են, ինչպես որ մենք գիտենք, եւ ազդեցությունը բնականաբար շատ լավ լինում է, բայց լավ այն է, որ այս դեպքում բոլորին հասանելի են այս մեթոդները եւ դրա համար ֆանտաստիկ ինտելեկտուալ հնարավորություններ պետք չեն, որ մենք կարողանանք այս մեթոդները օգտագործել։ Ընդպես որ անգամ եթե դուք տեսնում եք, ընդսում եք ինչ-որ մի պարզ մեթոդ, որ ձեզ առաջին հայացքից ոչ մի կարևորություն չի ներկայացնում ձեզ համար, պարզապես փորձեք։ Երբ որ դուք կփորձեք մի անգամ, կհասկանաք, թե ինքը ինչ հանճարեղ ազդեցություն է ունենում։ Հետո դա ձեզ կմոտիվացնի արդեն ձեր գործիքակազմում ունենալ ձեր էմոցիաները կառավարելու համար։ Սա եւս մեկ մեթոդ։ Տեսեք, ինչպես բացասական էներգիան միշտ փոխարկել դրական արդյունքներով։ Այս շատ հաճախ էմոցիաները պարպելու, էմոցիաները արտահայտելու շատ կարևոր միջոց, մեթոդը դա արվեստն է։
Երբ մենք կարողանում ենք արվեստի միջոցով արտահայտել մեր էմոցիաները, մենք ջղայնացած ենք, մենք տխուր ենք, ունենք որոշակի տհաճ էմոցիաներ, կարող ենք ստեղծագործել, նկարել, ինչ-որ բանաստեղծություն գրել։ Երևի այդ մասով հայտնագործություն արած չեմ լինի, որ ասեմ, որ իսկապես շատ հանճարեղ գործեր են ստեղծվում տարբեր էմոցիոնալ բուռն էմոցիոնալ իրավիճակներում, որը որ այդ պահին մարդը տհաճ հոգեվիճակում է հայտնվել։ Ուստի երևի թե դրական դարձնելու լավագույն տարբերակներից մեկը հենց արվեստի հետ շփումն է, արտահայտել սեփական էմոցիաները արվեստի միջոցով։ Էմոցիաները արտահայտելու շատ կարևոր ձև է նաև սպորտը, հատկապես ագրեսիան, եթե մենք ունենում ենք որոշակի էմոցիա, որը որ ընդհատ մեզ մեջ մնում է, կարևոր է։ Սպորտը շատ լավ միջոց է, որը ցույց է տալի, օգնում է հանել ագրեսիան։ Այնպես որ հատկապես ձեր տարիքի սկսած փորձեք գտնել այնպիսի մի սպորտաձև, որը որ ձեր սրտին շատ մոտ է և դա թող լինի ձեր ապրելակերպի մի մասը։ Սպորտը շատ դրական ազդեցություն ունի էմոցիոնալ առումով, նաև ինքը պաշտպանում է մեզ ստրեսից։ Այն մարդիկ, ովքեր որ ֆիզիկապես ավելի ակտիվ են, ստրեսին ավելի շատ հեշտությամբ են կարողանում դիմակայել, եւ այդ ընթացքը հենց երբ որ մենք սպորտով ենք զբաղվում եւ մենք շարժվում ենք, արդեն մեր օրգանիզմի վրա եւ էմոցիոնալ աշխարհի վրա շատ դրական ազդեցություն է ունենում։ Այնպես որ իսկապես սպորտը շատ հանճարեղ պարզ միջոց է, որը կարելի է մեր ապրելակերպի մեջ ունենալ, ու հատկապես ասում են, չէ, որ շարժումը կյանք է։ Իրականում այստեղ բառից բուն իմաստով կյանք է, եւ մենք շարժվում ենք, մենք ավելի դրական էմոցիաներ ունենք լսում, մենք ավելի շատ էներգիա ենք ստանում, եւ դուրս է գալիս այն կուտակված լարվածությունը, որը որ գուցե տարբեր էմոցիոնալ վիճակներում մենք կուտակել ենք, ու հիմա հատկապես երբ որ գիտենք աշխարհում ինչ դրություն է այսօր, բոլորը արտակարգ պայմաններում են, այս իրավիճակում եւս երբ որ մենք ստրեսի մեջ ենք, սպորտը եւս շատ լավ մեթոդ է, որը կարող է մեզ օգնել արտահայտել այդ էմոցիան, որը ուրիշ իրավիճակ ուցե չկա, որ մենք կարողանանք դա անել։ Պարը սպորտը նույնպես շատ արդյունավետ է, իսկապես պարը եւս այն, ինչ որ ձեզ հաճելի է, ինչ որ զբաղում եք, բնության հետ շփումը եւս շատ կարեւոր ռեսուրս է մեզ տալիս։ Տեսեք, բնության մեջ այնպես ենք մենք ստեղծված, որ ունենք շատ բնական ռեսուրսներ, որոնք մեզ օգնում են լիցքավորվել դրական էմոցիաներով եւ ազատվել այն լարվածությունից, տհաճ էմոցիաներից։ Բնության հետ շփումը կարող է մեկի համար իսկապես լինի լավագույն միջոցը նորանալու, նոր լիցքեր ստանալու, մեկի համար կարող է լինել սպորտը, մեկի համար կարող է լինել պարը, այսինքն երաժշտությունը, տարբեր մարդիկ, տարբեր ձևերով կարող են դա անել, այնպես որ դուք պետք է գտնեք ձերը, ձեզ համար որն է ավելի լավ, բայց ցանկալիա որ դուք ունենաք այն կարևոր ռեսուրսը, որտեղ դուք կարող եք ժամանակ առ ժամանակ վերադառնալ, արտահայտել ձեր էմոցիաները, լիցքավորվել նոր էներգիայով եւ շարունակել ձեր կյանքը, որովհետեւ ուզենք թե չուզենք այդպիսի պահեր լինելու են, որ մենք կարիք ենք ունենալու նոր էմոցիաներ ստանալ։ Այսինքն, ստացվում է, որ մի կողմից մենք չենք կարող բացասական այս ընդհանրապես տհաճ էմոցիաները ճնշել, որովհետև դա մեզ բավական բացասական հետևանքների է տանում սկսած հիվանդություններից, մյուս կողմից շատ կարևոր է ընդհանրապես արտահայտել էմոցիաները մի քանի պատճառով, հատկապես հարաբերությունների մեջ։ Մենք հիշում ենք, չէ, որ քննարկել ենք էմոցիաները ինֆորմացիային, երբ որ ես մի բան զգում եմ, դա ինֆորմացիա է, իմ էմոցիան ինֆորմացիա է նաև իմ զրուցակցի համար, այսինքն երբ որ մենք շփվում ենք, մենք էմոցիա ենք փոխանակում, դա ինֆորմացիա ենք փոխանակում, դրա համար հարաբերությունների մեջ շատ կարևոր դերակատարություն ունի էմոցիաները արտահայտելը, էմոցիաները, որովհետև դա մեր հարաբերությունները դարձնում է էլ ավելի արդյունավետ, մարդիկ հասկանում են ինչ է կատարվում ձեզ հետ, ինչ եք դուք ուզում, ինչ եք դուք զգում, ըստ այդմ կարողանում են կողմնորոշվել հարաբերություններում։ Եվ եթե շատ հաճախ նկատած կլինեք, այն մարդիկ, ովքեր էմոցիաներ չեն արտահայտում, մենք չսկսում ենք կասկածել եւ չվստահել այդ մարդկանց։ Ինչու այդպես? Որովհետեւ մենք չգիտենք ինչ սպասել այդ մարդկանցից։ Եթե մարդը անընդհատ նույն դեմքով է, որ չես հասկանում ինքը այսինչ մի բանից ուրախացավ, այսինչ մի բանից տխրեց, ինչ է իրականում մտածում այս երևույթի մասին, այսինքն եթե մարդը էմոցիաներ չի արտահայտում եւ ցույց տալիս, մենք չենք հասկանում մարդը ով է, ինչպիսի մտքեր ունի, ինչպիսի աշխարհ հայացք ունի, վերջո ինքը ինչ է մտածում այսինչ երևույթի մասին, եւ դա մեզ մոտ ենթագիտակցորեն սկսում է անվստահություն առաջացնել տվյալ մարդու մոտ։ Դրա համար շատ կարևոր է հասկանալ, որ մենք էմոցիաները պետք է նաեւ արտահայտենք հարաբերությունների մեջ, գոնե նվազագույնը նրա համար, որ հարաբերություններ կարողանանք կառուցել, դա դիմացինին եւս շատ անհրաժեշտ է, որ մեզ հասկանան։ Այսքանը էմոցիաները արտահայտելու կարևորության մասին,
Իսկ ինչպես կարելի է արտահայտել, դա մենք անում ենք եւ ոչ վերբալ ձևով, մեր մարմնի միջոցով, ժեստերի միջոցով, դիմախաղի միջոցով, նաեւ խոսքերի միջոցով, վերբալ ձևով մենք շատ հաճախ ամենա, այսպես ասած, զարգացած ձևը, որ մենք օգտագործում ենք էմոցիաները արտահայտելուց, դա մեր բարերի միջոցով արտահայտած էմոցիաներն են։ Շատ կարևոր են, երբ մենք կարողանում ենք մեր էմոցիաները բարերի ձևով արտահայտել։ Դրա համար նորից վերադառնում ենք առաջին կետին, թե ինչքան կարևոր է հասկանալ, դու ինչ ես զգում, եթե դու չգիտես այդ պահին ինչ ես զգում, դու չես կարող դա բարերով արտահայտել դիմացինի համար։ Երրորդ փունջ՝ էմոցիաներին չեք անդրադառնա։ Երրորդ փունջ՝ երևի նկատի ունեք երրորդ փունջ հմտություններին, որը ներառված է էմոցիոնալ ինտելեկտի մեջ, մի փոքր անց կանդրադառնամ, թե ինչ կարևոր ու էմպաթիայի մասին ուղղակի այսօր չեմ այդքան պլանավորի խոսել, որովհետև ձեր հարցերը հիմնականում ուղղված են էմոցիոնալ ինտելեկտը, էմոցիաները կառավարելու հիմնական հմտություններին եւ էմոցիաները արտահայտելու, զսպելու, բայց մի փոքր կանդրադառնամ էմպաթիային, թե ինչպես կարելի է ընդհանրապես էմպաթիան զարգացնել ու ինչպես օգտագործել դա հարաբերությունների մեջ։ Այսքանը հա, ընդհանրապես էմոցիաները արտահայտելու հետ կապված եւ իրենց կարեւորությունը։ Շատ կարեւոր կետ, որին կուզեմ այստեղ տրամաբանորեն անդրադառնամ, ընթացքում հայցեր գրեք, եթե ինչ-որ մի բան բաց կթողնեմ, որ ես չեմ հասցնի անդրադառնալ, անպայման կանդրադառնամ։ Ուզում եմ խոսել նրա մասին, թե ինչ կարևորություն ունի այս տեսանկյունից նաև ժամանակի կառավարումը։ Ընդհանրապես ինչ է իրանից ենթադրում ներկայացնում ժամանակի կառավարումը։ Բնականաբար, որպես այդպիսի, մենք ժամանակը կառավարել չենք կարող, որովհետև դա մի մեզանից կախված երևույթ չի, բայց մենք կարող ենք կառավարել մեզ, մեր վարքը ժամանակի մեջ։ Ժամանակի կառավարման երևույթը հենց դա է, որ մենք կարողանում ենք բարձրացնել իմ սեփական արդյունավետությունը կառավարելով իմ վարք ժամանակի մեջ։ Այստեղ շատ հաճախ ուղղակիորեն կախված է սա էմոցիոնալ ինտելեկտի հետ, ինչու, որովհետև ինչքան էլ որ լինում է, մենք շատ հաճախ կարողանում ենք պլանավորել մեր բոլոր գործերը, որոշակի նպատակներ սահմանել, բայց էմոցիաները չկառավարելու պատճառով մենք չենք կարողանում հասնել դրան։ Պլանավորում ենք, բայց մոտիվացիա չկա գործելու։ Հայ դեպ մոտիվացիայի մասին եւս կուզեմ մի փոքր խոսել վերջում, որովհետեւ մոտիվացիան եւս էմոցիոնալ ինտելեկտի կարևոր բաղադրիչներից է։ Մոտիվացիան որպես սեփական, այսինքն ինքդին քեզ մոտիվացնելու, նաեւ դիմացի մեջ մոտիվացնելու կարևոր գործիկ այստեղ կարևորվում է էմոցիոնալ ինտելեկտի մեջ։ Իսկ ինչ վերաբերում է ժամանակի կառավարմանը, շատ հաճախ մեր էմոցիաներն են խանգարում, որ մենք կարողանանք այն, ինչ որ պլանավորել ենք, սահմանել ենք, գծել ենք, կոպիտ ասած մենք կարողանանք դրանց հետևել, անել ըստ պլանավորված։ Երևի կհիշեք, կամ այս պահին էլ հաստատ կմտաբերեք, բոլորիդ մոտ եղել է, թե ինչքան հաճախ ենք մենք պլանավորում երկու շաբթից սկսել մարզվել, երկու շաբթվանից անել որոշակի գործողություն, հաջորդ ամսվանից, ամսի 1-ից, նոր տարվանից մենք հաճախ ենք այդպիսի պլանավորումներ անում, որոշում ենք կայացնում, բայց կարծես ստա այդ երկու շաբթիները այդպես էլ չեն գալիս, որովհետև անընդհատ մենք կարողանում ենք հետաձգել շատ պրոֆեսիոնալ ձևով։ Իսկ դա տեղի ունենում հենց կապված է էմոցիաների հետ։ Եթե ես կարողանում եմ հասկանալ նաև պատճառները, թե ինչ հիմնական դիմադրություններ ունեմ, այսպես ասած, կարողանում եմ ինքս ինձ մոտիվացնել, ուրեմն ես կարողանամ նաև այն, ինչ որ պլանավորել եմ, կյանքի կոչել։ Պլանավորման հետ կապված ուզում եմ ձեզ առաջարկել մի այսպիսի մեթոդ, ինչպես կարելի է ընդհանրապես պլանավորել սեփական գործողությունները, որ ավելի արդյունավետ լինեն։ Այս մեթոդը շատ-շատ էֆեկտիվ է, պարզապես մի երկու քայլ իրանից ենթադրում։ Ամեն երեկո քնելուց առաջ փորձեք ընդամենը 6 նպատակ գրել հաջորդ օրվա համար, այսինքն դուք ինչ կարևոր անելիքներ ունեք հաջորդ օրվա։ Գրում եք ընդամենը 6 նպատակ կարևոր գործողություն հաջորդ օրվա համար, եւ երկրորդ քայլում պետք է համարակալեք այնպես ըստ հերթականության, այսինքն որն եք ուզում, որն է ամենակարևորը այդ 6 կետերից։ Ըստ առաջնահերթության փորձում եք պլանավորել, դնում եք 1, սա ամենակարևորն է, հետո երկրորդը, երրորդը, չորրորդը։ Հաջորդ օրը, երբ սկսում եք կատարել այդ պլանը, սկսում եք բնականաբար առաջին կետից։ Չեք անցնում հաջորդ կետին, մինչև որ առաջին կետը ավարտված չլինի։ Այսինքն մենք ունենք երխնդիր, որ ավարտենք առաջին կետը, հետո նոր անցնենք երկրորդ, երրորդ եւ այդպես շարունակ։ Այս մեթոդի պարզությունը եւ հանճարեղությունը նրանում է, որ մեզ օգնում է առաջին հերթին առաջնահերթություններ սահմանել, այսինքն մենք հստակ գիտենք ինչ ամենակարևորը եւ դրանից սկսում ենք։ Եվ երկրորդը մեզ օգնում է, որ մենք ժամանակի մի ընթացքի մեջ կենտրոնանանք մի կարևոր գործողության վրա, որովհետև շատ հաճախ մենք այսպիսի գայթակղություն ենք ունենում, ընդհանրապես մեր մի քանի գործողության միանգամից զբաղվել
ու որը մեր արդյունավետության վրա ազդում է։ Մեզ թվում է շատ հաճախ, որ մենք կարող ենք մի քանի գործողություն միանգամից անել, բայց դա վստահեցնում եմ, որ մեր աշխատունակության եւ էֆեկտիվության վրա ազդում է։ Դրա համար, երբ մենք կենտրոնանում ենք մի գործողություն վրա, դա շատ ավելի արդյունավետությունը բարձրացնող է։ Առաջնահերթություն սահմանեք, հետո նոր կենտրոնացեք մի գործողության վրա։ Մի ավարտեք իսկապես, մի սկսեք հաջորդը, քանի դեռ դա չեք ավարտել։ Եվս մի կարևոր լավ մեթոդիկա եմ ուզում առաջարկեմ ժամանակի կառավարման հետ կապված, որը էլի մեզ կօգնի ավելի մոտիվացված աշխատել եւ օրվա ընթացքում պահպանել մեր արդյունավետությունը։ Սա կոչվում է սկզբից կերեք կորտը, ինչ է իրանից ենթադրում։ Այս մեթոդիայությունը այն է, որ ամենաառաջի գործողությունը, որ մենք պլանավորում ենք օրվա ընթացքում անել, դա պետք է լինի շատ կարևոր գործ եւ գործ, որը որ կարևոր լինելով մեկտեղ, ձեզ համար որոշակի տհաճություն, բացասական, ինչ-որ տհաճ էմոցիաների հետ է կապված, այսինքն այդքան էլ հաճելի ու հաճույքով չեք անելու։ Ինչքան էլ որ մենք սիրած գործով զբաղվենք, ինչքան էլ որ մեր աշխատանքը մեզ դուր գա, շատ հաճախ կան որոշակի գործողություններ, փոքրիկ ֆունկցիաներ, որոնք մեր սրտով չեն, բայց դրանք կարևոր են ու մենք պետք է դա անենք, որ ընդհանուր մեր գործնալությունը իմաստ ունենա եւ գնա մենք նպատակին հասնենք։ Ուստի պլանավորելու ժամանակ կարող եք պլանավորել ամենակարևոր գործը, որը որ մի փոքր տհաճությամբ եք անելու եւ այդքան ոգեավորված չեք անելու։ Սա ի՞նչ է ձեզ տալիս, երբ որ ամենաառավոտյան դա գործը արեցիք, ինքը նախ ձեզ ազատում է այն լարվածությունից, որ ամբողջ օրվա ընթացքում ձեր աչքի առջև էիք ունենալու։ Պատկերացրեք, որ դուք առավոտյան սկսում եք գործերը ու ամբողջ օրը մտքում ունեք, որ դեռ այսպիսի մի հատ գործ պիտի անեմ, շատ կարևոր, բայց անընդհատ իրան հետաձգում եմ։ Այսինքն այդ գործի մասին մտքեր անընդհատ մեզանից էներգիա ու նարվածություն են խլում։ Ուստի կարևորը այդ մասը հասկանալ, որ երբ որ ես դա արեցի, վերջացրեցի, այլևս այդ լարված մտքերը ինձ չեն շեղելու։ Երկրորդ, երբ ես օրը սկսում եմ կարևոր գործ անելով, դա ինձ դրական պոզիտիվ էմոցիաներով է լցնում, ավելի է մոտիվացնում։ Ես արդեն գիտեմ, որ օրը դեռ նոր է սկսվի, բայց արդեն ես մեծ կարևոր գործ եմ արել, դա ինձ կոգևորվի, դա ինձ թեթևության զգացողություն կտա, եւ որ ես մնացած գործերը ել ավելի մոտիվացված անեմ։ Սա եւս շատ կարևոր հմտություն է, որը օգնում է բարձրացնել մեր էֆեկտիվությունը։ Բնականաբար շատ-շատ են ժամանակի կառավարման մեթոդները, չեմ ուզում շատ ծավալվել, եթե փորձեք այս երկու փոքրիկ համտությունները, տեխնիկաները կիրառել, վստահեցնում եմ, որ ձեր էֆեկտիվությունը մաքսիմում կբարձրանա։ Կարևոր է այստեղ հանգամանքը որն է ժամանակի կառավարման մեջ, որ մենք պետք է իմանանք, որ մեր գործողությունները պետք է պլանավորենք։ Գրում ենք բոլոր գործողությունները, առաջնահերթություններ ենք սահմանում, որն է կարևոր, որը ավելի քիչ կարևոր, եւ սկսում ենք գործողություններ անել ըստ կարևորության։ Շատ բարդ գործողություն է, եւ մի կարևոր բան եւս, որ պլանավորման համար ժամանակ մի խնայեք։ Շատ հաճախ մենք մտածում ենք, դե ժամանակ չունեմ, որ ես նստեմ պլանավորեմ։ Մենք անընդհատ ինչ-որ քաոտիկ գործողություններ ենք անում, մեկից թռնում ենք մյուսին, չենք հասկանում, ինչ ենք անում, դա մեզ արդյունավետությունը իջեցնում է։ Բայց երբ որ մենք չենք ափսոսում մեր 10 րոպե ժամանակը տրամադրվում ենք, որ մենք պլանավորենք մեր գործողությունները, բնականաբար այդ անելու ժամանակ մենք շատ ավելի շատ էներգիա եւ ժամանակ ենք խնայում։ Տեսնեմ ինչ հարցեր ունենք։ Եթե դժվարություն է առաջանում խոսքի միջոցով արտահայտել էմոցիաները, ինչ անել տվյալ դեպքում։ Տեսեք, քանի որ մենք ունենք հիմնականում 3 ուղի էմոցիաները արտահայտելու, առաջինը դա մեր մարմնականն է, այսպես ասած, մարմնի, ժեստերի, դեմքի արտահայտության, շարժումների միջոցով, մեկը բարերն են, վերբալ ճանապարհն է եւ գործողությունները։ Այսինքն կարևորը, որ այս երեքը միանշանակ նույն բանը ասեն ու կարողանանք մենք մեր երեք ուղիներով նույն էմոցիան արտահայտենք։ Եթե բարերով դժվարանում ենք որոշակի էմոցիա արտահայտել, օրինակ դրական էմոցիաները շատ հաճախ մենք չենք ասում մենք քեզ սիրում ենք, բայց մարդու համար հոգ ենք տանում նրա մասին, երբ որ նա քնած է, չգիտեմ, փորձում ենք ծածկել, որ չմրսի։ Սա եւս էմոցիայի արտահայտում է, չէ՞։ Այսինքն մեր գործողությունները էմոցիաները արտահայտելու որոշակի նշան են։ Ուղղակի պետք է դրանք լինեն երեքներ, ոչ թե մենակ մեկով սահմանափակվենք։ Մենք օրինակ պատկերացրեք, որ մենք միայն խոսքերով ենք մարդուն արտահայտում մեր էմոցիաները, ստացվում է, որ դու կարող ես աշխարհի գեղեցիկ խոսքերը մարդուն ասել, թե ինչքան ես իրան սիրում, ինչքան ինքը լավն է, բայց ոչ մի գործողության միջոցով դա ցույց չտաս։ Եթե պետք է այդ մարդու մասին փոքր հոգ տանել, մի քայլ անել նրա մասին, դու դա չանես։ Նշանակում է, որ դրանք այսպես թե այնպես մեկը մեկին չեն համընկնում, եւ մարդու մոտ կառաջանա այդ ոչ լիարժեք էմոցիա ստանալու զգացողությունը։ Դրա համար շատ կարեւոր է, որ երեք ուղին մենք իմանանք, ըստ անհրաժեշտության փորձենք երեքն էլ փոքր-փոքր
չափաբաժնող մարդուն տալ։ Եթե մի մասը, օրինակ, ուղի ամաչում ենք ասել, որ ձեզ սիրում եմ, կարող են գործողության միջոցով թույլ տալ։ Ու մնացած բոլոր իրավիճակներում կարող ենք նույնը օգտագործել, նայած թե ինչ իրավիճակ է ու դուք ոնց կարող եք անել։ Երբեմն միայն ժպիտը կամ դեմքի արտահայտությունը շատ ավելին է ասում, քան բարերը։ Այնպես որ այս երեք ուղին մեկը մեկին լրացնող են, բայց շատ կարևոր է, որ երեքն էլ լինեն։ Հրաշալի ներկայացնում եք, շնորհակալ եմ։ Այս ժամանակի կառավարման մասին եւս այդքաններ նախատեսված։ Ես այստեղ ինձ մոտ առանձնացրել եմ նաեւ մի քանի հարցեր, որոնք մի փոքր շեղվում են մեր թեմայից, բայց եւս կարևոր են, չեի ուզում անպատասխան թողնել։ Դրա համար ես հիմա կփորձեմ այդ հարցերը այստեղ ընթերցել եւ անդրադառնալ, ոչ այդ կխնդրեմ, որ դուք այս պահին եւս գրեք ձեր հարցերը, եթե ընթացքում հարցեր կառաջանան, սիրով կպատասխանեմ։ Այսպեսի մի հարց ունենք, թե մանկավարժները կարող են եւ պարտավոր են արդյոք տիրապետել նրա նման ինֆորմացիայի, թե ամեն դեպքում սա հոգեբանի գործ է։ Իրականում ոչ միայն մանկավարժները, այլ նաեւ ցանկացած ծնող շատ կարեւոր է, որ տիրապետի այս հմտություններին։ Էմոցիոնալ գրագիտությունը շատ-շատ կարեւոր դերակատարություն ունի։ Ի վերջո դպրոցը, կրթությունը ուղված չէ միայն պարզապես ինֆորմացիա փոխանակելու, դպրոցը դաստիարակում է մարդուն, դպրոցը դաստիարակում է անձնավորություն, անհատականություն։ Այս իրավիճակում շատ կարևոր է ամբողջ, այսպես ասած, բոլոր կողմերը հաշվի առնել։ Իսկ ուսման պրոցեսը նաև էմոցիոնալ պրոցես է։ Առանց էմոցիաների մենք չենք կարող պատկերացնել որոշակի ինֆորմացիայի փոխանակում, ու որպեսզի մենք կարողանանք լիարժեք անձ ձևավորենք, լիարժեք մարդ դաստիարակենք, շատ կարևոր է միայն գիտելիքի վրա շեշտադրությունը չդնենք։ Այնպես որ այս հարցի պատասխանը միանշանակ այո է, որ մանկավարժները եւս առաջին հերթին մանկավարժները պետք է, չնայած պետք է ասել է, չեմ ուզում պարտադրողական հնչի, բայց շատ-շատ խիստ ցանկալի կլինի, որ նրանք ունենան այդ էմոցիոնալ գրագիտության, էմոցիոնալ ինտելեկտի հմտությունները, որ կարողանան իրենց օրինակով առաջին հերթին ցույց տան։ Որովհետև տեսեք, ինչի՞ է ծնողի մանկավարժի համար կարևոր ունենալ նախ առաջին հերթին իրենք զարգացած էմոցիոնալ ինտելեկտ, որովհետև իրենք իրենց վարքով առաջին օրինակն են, ծնողը առաջին օրինակն է, որը երեխայի համար պետք է կրկնօրինակման առիթ դառնա, այսպես ասած։ Դրա համար, եթե ծնողը խոսի, որ ինչ կարևոր է էմոցիաները արտահայտել, ինչ կարևոր է կառավարել էմոցիաները, բայց ինքը չկարողանա տարբեր իրավիճակներում դա անել, սա անիմաստ կլինի, որովհետև երեխան ավելի շատ նմանակում է, տեսնում է, վերցնում է այն, ինչ ծնողը անում է, քան այն, ինչ ասում է, հատկապես եթե դրանք իրար չեն համընկնում։ Այստեղ ես նայեմ, որ հարցը բաց չթողնեմ։ Նախտեր նոր հարցեր չունենք։ Հա, ես մոռացա էմպաթիայի մասին խոսել, բայց երևի թե այս հարցերին անդրադառնամ, քանի անդրադարձել եմ, նոր վերադառնամ էմպաթիային։ Հնարավոր է արդյոք փոխել էմոցիաները այս կամ այն հարցի վերաբերյալ։ Այո, էմոցիաները ընդհանրապես հնարավոր է փոխել, ինչու, որովհետև մեր ցանկացած էմոցիոնալ ռեակցիայի հիմքում ընկած են մեր մտքերը եւ համոզմունքները։ Այսինքն մենք ցանկացած էմոցիա որ ապրում ենք, նախ դա պայմանավորված է նրանով, թե մենք ինչպես ենք ընկալում, ինչպիսի մտքեր ենք ունենում այդ երևույթի հանդեպ։ Որպես այդպիսին, աշխարհն այնպիսին է, ինչպիսին իրականում կա, բայց ամեն մեկս ունենում ենք այդ նույն երևույթի հանդեպ տարբեր էմոցիաներ։ Դրա, այսպես ասած, առանձնահատկությունը այն է, որ եթե ես տեսնում եմ աշխարհը ինչ-որ մի գույնով, բնականաբար դա ինձ ուրիշ էմոցիա է տալիս, մեկ այլ մարդ ուրիշ ձևով է տեսնում, ուրիշ անկյունից է նայում, այսինքն կախված նրանից, թե ես ինչպիսի մտքեր եմ ունենում, ինչպես եմ ընկալում իրավիճակը, իմ մտքերից, համոզմունքներից շատ բան կախված է։ Փոխելով իմ մտքերը, համոզմունքները, ես կարող եմ փոխել էմոցիաները տարբեր երևույթների շուրջ։ Ինչ ունենք այստեղ հարց ունենք ընդհանրապես հոգեբանի դերի մասին, հոգեբանը ինչ դեր ունի մարդու կյանքում։ Հոգեբանի դերը, որպես այդպիսին, բավական գլխավոր է, կարևոր է այն հարցերում, որ հոգեբանը կարող է օգնել մարդուն բարձրացնել սեփական կյանքի որակը։ Անկախ նրանից մենք որտեղ են գտնվում, ինչով են զբաղվում, հոգեբանի հետ աշխատանքը, հոգեբանական գիտելիքները մեզ կօգնեն, որ բարձրացնենք մեր կյանքի որակը։ Առաջին հերթին տեսեք, մենք խոսում ենք այստեղ հիմա կարևոր հմտություն զարգացնելու մասին, որը մեզ կօգնի զարգացնել մեր հարաբերությունների որակը, լուծել հարաբերություններում եղած ցանկացած կոնֆլիկտ,
ներանձնային կոնֆլիկտները լուծել, ինքդ քեզ լավ հասկանալով բարձրացնել սեփական նաև ինքնագնահատականը, որի արդյունքում նաև կարողանաս ավելի լավ հարաբերություններ կառուցել։ Այսինքն, եթե սենց գլոբալ մասով խոսենք, թե հոգեբանական աշխատանքը, հոգեբանը ինչ ազդեցություն կարող է ունենալ մարդու կյանքում, առաջին հերթին այն է, որ օգնում է մարդուն տարբեր իր ներս անձի ներսում ունեցող տարբեր աններդաշնակ պրոցեսները, այսպես ասած, հասցնել ներդաշնակի, ավելի մարդուն ներդաշնակ ու լիարժեք դարձնել, օգնել, որ ինքը կարողանա վայելել կյանքը հնարավորինս լիարժեք, իրեն լիարժեք զգա և հաճույք ստանա կյանքից։ Իվերջո բոլորիս նպատակը դա է, որ մենք հաճույք ստանանք կյանքից, լիարժեք ապրենք։ Երկրորդը, օգնում է, որ լուծենք տարբեր իրավիճակներում առաջացած մեր դժվարությունները հարաբերությունների կոնտեքստում, նաև կոնֆլիկտներ, եթե կլինեն աշխատանքային միջավայրում, ընտանեկան միջավայրում, ընկերների, հարազատների հետ, շփումներում որոշակի դժվարությունները, որոնք որ մարդը ինքնուրույն երբեմն դժվարանում են լուծել։ Մյուսը կարող է օգնել, որ օրինակ մարդը ինքը կարողանա նպատակներ սահմանել, ուսումնասիրել, որոշել, մասնագիտական կողմնորոշման ընթացքում կարող է օգնել, որ մարդը կողմնորոշվի, հասկանա ինչպիսի առաքելություն ունի և օգնի պլանավորված քայլերով գնա այդ նպատակին հասնելուն։ Ի վերջո նաև կարևոր եմ, որ բացահայտի սեփական ռեսուրսները, այսինքն ամենակարևոր բանալին այն է, որ հոգեբանական գիտելիքն է ու հոգեբանը մարդու կյանքում կարող է լինել լրացուցիչ ռեսուրսի աղբյուր, որը կարող է մարդու մեջ բացահայտել այն ռեսուրսները, որոնք կարող է մարդը չիմանալ նույնիսկ դրա մասին, բայց կարող են շատ լուրջ ազդեցություն ունենալ նրա կյանքում։ Այսինքն, սկսած նրանից, որ ինքնագնահատականի, հարաբերությունների հարցերի սկսած, մինչև որոշակի անձնային խանգարումներ, դեպրեսիա, տագնապ, ստրես, այսպիսի խանգարումների բոլոր տարբեր այս իրավիճակներում հոգեբանի դերը կարող է մեծ ազդեցություն ունենալ ու ազդել մարդու կյանքի որակի վրա։ Շնորհակալություն դրական էմոցիաներ էներգիա փոխանցելու համար։ Ես էլ եմ ձեզ շնորհակալ, որն է ճիշտ տեսակի պահվածքը, երբ դիմացինդ պորտկում է, ունենում է որևէ հարցի շուրջ։ Հա, շատ հաճախ, եթե դիմացինն է կարող, այսինքն բուրըն էմոցիաներ արտահայտում, մեր խնդիրը այստեղ մի փոքր դժվարանում է, որովհետև այստեղ կարող ենք խոսել մի փոքր նաև էմպաթիայի մասին, որովհետև եթե կա պատաս ագրեսիա ու շատ հաճախ ագրեսիան ծնում է ագրեսիա, եթե մենք ագրեսիային պատասխան ենք տալիս նույն ձևով, դա այսպես ասած կրքերը ավելի է բորբոքում։ Դրա համար շատ կարևոր է, բնականա իրավիճակից է կախված, թե ինչպիսի ուժգնությամբ, ինչպիսի ձևով է մարդը իր էմոցիաները արտահայտում, բայց մեծ հաշվով էմպաթիան շատ իրավիճակներում մեզ կարող է օգնել, երբ որ մեկ-մեկ լինում է, որ մարդը ուղղակի էմոցիաները արտահայտելու կարիք ունի, երբ տեսնում է, որ ինքը արտահայտեց, իրան հասկացան, ընդունեցին, մարդու էմոցիաները միանգամից նստում են, այսինքն մենք փոխարենը պրովոկացնելու, ավելի այդ իրավիճակը դժվարացնելու, էմպաթիա դրսևորելով, ցույց տալով, որ մենք հասկանում ենք իրան, մենք լսում ենք, լսելու կարողությունը շատ-շատ կարևոր դերակատարություն ունի էմպաթիայի մեջ եւ ընդհանրապես դիմացինի հետ հարաբերություններ կառուցելու մեջ։ Ուստի այդ մասը կարող է շատ լավ օգնել, բայց այն եմ կրկնում, կապված է իրավիճակից։ Երբեմն գուցե կարևորը, որ մի փոքր ավելի խիստ տոնով մարդուն ասվի, որ էմոցիաները ինքն տեղի ա տվել ու պետք է այս պահին սթափվի, կոպիտ ասած, դա կախված է իրավիճակից։ Կարևորը ի՞նչն է։ Կարևորը այն է, որ մենք հասկանանք սեփական եւ դիմացի մարդու էմոցիաները միանգամից եւ կարողանանք հասկանալ, թե այս իրավիճակում որը կլինի լավագույն լուծումը։ Սա այն դեպքն է, երբ մարդը կարողանում է ցույցաբերել ասերտիվ վարք, այսինքն ինքնավստահ վարք, իմանալով սեփական անձի սահմանները, իմանալով դիմացի մարդու սահմանները, կարողանալ այնպես հարաբերվել, որ երկուսն էլ հաղթող դուրս գան այդ իրավիճակից, ոչ թե մեկը լինի ագրեսորը, մեկը լինի զոհը կամ հակառակը, երկուսն էլ լինեն հավասար։ Մենք երկուսս հավասար ենք եւ համագործակցում ենք իրար հետ։ Եթե ես տեսնում եմ, որ այս պահին կարիք կա մի փոքր խիստ տոնի, դա արտահայտելը նորմալ է։ Այսինքն այն հատվածը, որ մենք չենք խոսում ագրեսիան ճաշելու մասին, դա միանշանակ է, երբեմն պետք է խիստ տոն, որովհետև կան իրավիճակներ, որտեղ որ մեր ջղայնությունը արտահայտելը բավական կարևոր նպատակային նշանակություն կարող է ունենալ։ Այստեղ հարցեր չունենք, ինչպես ճիշտ ներկայացնել, հա, այստեղ այսպեսի մի հարց ունենք, թե ինչպես ճիշտ ներկայացնել դրամաշնորը, որպեսի հաղթի այն ժեստերի, դիմախաղի,
առանձնահատկությունները։ Խոսքը ինքնաներկայացման մասին է, թե ընդհանրապես ինչպես կարելի է, ինչպես է օգնում էմոցիոնալ ինտելեկտը, որ մենք կարողանանք ավելի լավ ներկայացնել, ավելի լավ ներկայանալ տարբեր իրավիճակներում, հատկապես հանրային ելույթի ժամանակ։ Բնականաբար այստեղ շատ-շատ կարևորություն ունի էմոցիաները կառավարելու կարողությունը։ Առաջին հերթին մեզ կօգնի էմոցիաները կառավարել այս իրավիճակում մեր մարմինը։ Էլի անդրադառնում ենք մեր մարմնին, որովհետև մեր մարմինը առաջին գործիքն է, որը մեզ կօգնի կառավարել էմոցիաները։ Ինչպես կարևոր ելույթից առաջ, կարևոր հանդիպումից առաջ առաջարկում եմ այսպիսի բան անել։ Մեր էմոցիաները մեր ուղղակիորեն կախված են մեր մարմնի դիրքի հետ։ Եթե մարդը վստահ դիրքով է կանգնած, այսպես ասած, մարմինը ուղիղը նայում է ուղիղ դիմացը, ամուր երկու ոտքով կանգնած է գետնին, այդ ժամանակ մարդու մոտ կամաց-կամաց առաջանում է վստահություն, որովհետև այդ դիրքը ուղեղում այն կենտրոններն է ակտիվացնում, որը պատասխանատու հենց մարդու այդ վստահ զգացողության համար։ Իսկ եթե մարդը անվստահ է, ավտոմատ կերպով նրա մարմինը համակեր, այսինքն ընդունում է այդ անվստահ մարդու կերպարը, ինքը կարող է նույնիսկ գլուխը կախել, ավելի անվստահ մարդու դիրքի մեջ մտնել։ Սա բնականաբար ավելի ուժեղացնում է այդ էմոցիոնալ ֆոնը։ Ուստի շատ կարևոր է, որ մարմինը կառավարելով ազդենք մեր հոգեվիճակի վրա։ Այս պարագայում ինչ ենք անում։ Կարևոր հանդիպումից առաջ, կարևոր ելույթից առաջ 1 րոպե բավարար կլինի, որ մենք փորձենք վերադառնալ ուժեղ, հաղթող մարդու, վստահ մարդու դիրքի մեջ։ Մեջքը ուղիղ, երկու ոտքով ամուր կանգնում են գետնի վրա, ինչպես ասում են, գլուխը բարձր, քիթիկը բարձր, դա մեզ կօգնի մի քանի վայրկյան զգալ այդ էմոցիաները, եւ նույնիսկ դա կարող է ազդել ձայնի ինտոնացիայի վրա եւ մնացած էմոցիոնալ վիճակի վրա։ Եթե մի քանի րոպե դու ինքդ քեզ դրեցիր այդ իրավիճակի մեջ, հետո էմոցիաները կվերադառնան, հենց դու հրամանակի ընթացքում կդառնաս արդեն վստահ։ Կարևորը այստեղ այն է, որ կապ չունի դուք ինչ եք ներկայացնում կոպիտ ասած, կարևորը թե ինչպես եք դա դառնում, ինչպես եք դա մատուցում։ Եթե մարդը խոսում է վստահ, հանգիստ ձայնով, հավատում է կոպիտ ասած նրան ինքը ինչ ասում է, բնականաբար դիմացի մարդը ավելի հակված է վստահելու նրան, ավելի հակված է այդ մարդու խոսքին հավատալու։ Այնպես որ ներկայացման ձևը իսկապես կարևոր է ուշադրություն դարձնել սեփական ոչ վերբալ ազդակներին, թե ինչպիսի ազդակներ ենք մենք ուղարկում, որը որ ազդում է բնականա մեր էմոցիաների վրա։ Փորձել, եթե ելույթից առաջ հուզվում եք, չգիտեմ, գուցե ֆիզիկական որոշակի վարժություններ անեք, որը լարվածությունը հանում է, այսինքն երբ որ դուք հանգիստ եք ավելի գնում եւ կարողանում եք դիրապետել ձեզ այդ իրավիճակում, բնականաբար ձեր ելույթը լինում է ավելի բնական։ Բայց մի կարևոր բան եմ ուզում առաջարկել, երբ խոսքը գնում է հանրային ելույթի ժամանակ հուզմունքը հաղթարելու մասին, բնականաբար հուզմունքը պետք չէ ընդհանրապես վերացնել։ Ինչու՞։ Որովհետև այն ելույթները, որտեղ չկա էմոցիա, ընդհանրապես հետաքրքիր չեն։ Ոչ մեկ չի ուզում լսել ուղղակի բառեր, մարդիկ ուզում են տեսնել էմոցիա։ Մեր խոսքը դառնում է գրավիչ, մեր խոսքը հասնում է մարդկանց սրտերին այն դեպքում, եթե մենք ունենք էմոցիա, մենք փոխանցում ենք էմոցիա։ Այնպես որ եթե դուք ինչ-որ հուզմունք եք զգում, որոշակի էմոցիաներ ունեք, դրանք բնականաբար լավ են եւ գունավորում են ձեր ելույթը։ Միայն պետք է կարողանալ այդ էմոցիաները, որ այդ պահին ձեզ մոտ առաջանում է, կարողանալ ուղղորդել մի փոքր դրական։ Անկամ եթե դուք հուզվում եք, կարող եք այդ հուզմունքը վերագրել այն թեմային, որը դուք այդ պահին ներկայացնում եք։ Այսինքն, հուզմունքը միևնույն է կա, ու դա լավ է, որ կա։ Եթե ինքը շատ, այնքան շատ չի, որ ուղղակի ձեզ կատվածահար անի, դուք չկարողանաք բեմից մեկ բառ փոխանակել եւ արտահայտել նույնիսկ ձեր անունը, բնականաբար այս դեպքի մասին խոսքը չի։ Բայց եթե մենք ունենք որոշակի հուզմունքի աստիճան ու կարող ենք դա այնպես ներկայացնել, որ մենք չափից մտահոգված ենք, չափից դուրս այս թեմայի մասին, ինչպես կարելի է մինչեւ հիմա սրան անուշադրության մատնել, այսինքն այդ մեր էմոցիան, հուզմունքը տեղափոխել դեպի թեմա, սա գունավորում է մեր ելույթը, ավելի ուժեղ ազդեցություն ունենում։ Սա օգտագործեք, իրականում իմ ամենասիրելի մեթոդներից մեկն է, որը օգտագործում են ընդհանրապես հանրային ելույթի ժամանակ հուզմունքը հաղթահարելու համար։ Այստեղ ինչ հարցեր ունենք էլ։ Եվ մի հարց ուզում եմ ստերեոտիպերին անդրադառնալ, որովհետև կարծրատիպերի հետ կապված մի քանի հարցեր եւս հնչել են։ Ինչ դրական եւ բացասական կողմեր ունին ընդհանրապես կարծրատիպերը։ Մենք նախորդ հանդիպման ժամանակ եւս խոսել ենք դրա մասին, որ ինչ կարեւորություն, ինչ ազդեցություն են ընդհանրապես ունենում այն կարծրատիպային մտքերը, որ մենք ունենում ենք կապված էմոցիաների հետ։ Ինչ է ընդհանրապես կարծրատիպը իրենից ենթադրում։ Դա, այսպես ասած, կայուն որոշակի պատկերացում է,
որը ձևավորվում է ինչ-որ խմբի ներսում որոշակի երևույթների մասին։ Բնականաբար այդ ձևավորված կայուն պատկերացումը, որը որ շատ էմոցիոնալ, ինքը էմոցիոնալ գունավորված պատկերացում է, կարող է երկակի ազդեցություն ունենալ։ Ինքը կարող է եւ դրական ազդեցություն ունենալ, եւ բացասական, կախված նրանից, թե մենք ոնց ենք կարողանում դրան վերաբերվել։ Այսինքն, եթե ունենք մենք որոշակի կարծրատիպ, նշանակում է, որ սա օգնում է մեզ տարբեր իրավիճակներում կառավարել մեր վարքը։ Այսինքն, եթե կարծրատիպ կա, որ այսինչ իրավիճակում պետք է այսպես վարվել, դա օգնում է, որ մենք արագ որոշում կայացնենք։ Լինում են շատ իրավիճակներ, բնականաբար շատ դժվար է, մարդիկ չեն կողմնորոշվում ինչպես վարվել։ Այդ իրավիճակներում կարծրատիպերը, ստերեոտիպերը մեզ օգնում են որոշումներ կայացնելու։ Բայց բնականաբար, եթե այդ կարծրատիպերը լինում են երբեմն կեղծ, երբեմն լինում են, իրանք միշտ էմոցիոնալ են, ու բնականաբար կարող են ճշմարտության հետ չհամապատասխաներ։ Ուստի կարևոր բանը, որ մենք պիտի անենք, այն է, որ հասկանանք եւ մեր տրամաբանական մտածելու կարողությունը չկորցնենք, այսինքն այն, ինչ որ ասվում է որպես այսպես ասած կարծրատիպ կա, դա չի ենթադրում, որ բնականաբար 100% ճշմարտությունն է։ Մենք կարող ենք քննադատորեն նաեւ վերաբերվել դրան, հասկանալ, թե ինչ է դրված, ինչ էմոցիոնալ ֆոն է դրված դրա տակ, եւ ըստ այդմ ֆիլտրել, այսպես ասած, հետոնոր փորձել կողմնորոշվել, բայց իրա դրական ազդեցությունը այն է, որ օրինակ մենք ունենք շատ կարծրատիպեր, ստերեոտիպեր, որոնք օգնում են մարդկանց արագ կողմնորոշվել, եւ դրանք այնքան են ամրացված մարդկանց մեջ, որ որոշակի արժեքային համակարգի ազդեցություն են իրանք ունենում, այն որ օրինակ մեծերին պետք է հարգել, միշտ պետք է մեծերին ինչ որ մի տեղ զիջել։ Սրանք եւս այդպիսի ձևավորված որոշակի պատկերացումներ են, էմոցիոնալ գունավորում ստացած, որոնք մեզ օգնում են տարբեր իրավիճակներում արագ կողմնորոշվել։ Մենք գիտենք ինչ անել, եթե հայտնվում ենք այդպիսի իրավիճակում, բայց եթե շատ տարբեր հարցերի մասին մենք ունենում ենք այդպես գունավորված պատկերացումներ եւ չենք արդեն մեր եսից չենք կարողանում առանձնացնել եւ անընդհատ, այսպես ասած, ունեն գնում դրան, դա կարող է իսկապես մեր եսի վրա ազդել։ Մենք այդ սահմանը պետք է կարողանանք տարանջատել, այսպես ասած, որովհետեւ երբեմն ինքը կարող է մեր անձը, մեր անձի սահմանները հապել։ Քննադատական մտածելակերպը, կարճ ասած, կարևոր է, որ մենք կարողանանք պահպանել եւ օրինակ տեսեք, այսպիսի մի կարծրատիպ կա, չէ՞, որ պետք է լինել ինչպես բոլորը, պետք չի առանձնանալ մարդկանցից, որովհետև դու կարող ես չընդունվել, չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ։ Այդպիսի կարծրատիպեր եւս կարող են լինել, բայց շատ հաճախ սա չի թողնում մարդուն արտահայտելու այն ներքին ռեսուրսները, իր մեջի դրսևորումները, որ ինչպիսին այդ մարդը կա։ Դրա համար երբեմն կարծրատիպը կարող է մարդուն ճնշելու, նրան մոտիվացնելու, նրա վրա ներգործելու, մարդկանց ավելի հեշտ կառավարելու մեթոդ լինել։ Այս տեսանկյունից ինքը վտանգավոր է եւ կարող է բացասական ազդեցություն ունենալ։ Դրա համար կարծրատիպերի մասին խոսելուց պետք է հասկանանք, ուղղակի մենք մտածենք, վերլուծենք, հետո նոր հասկանանք, թե ինքը ինչ ձևով է ազդում մեր վրա։ Այստեղ եւս այդ վերլուծելու կարողությունը ամենառաջնային տեղում է։ Փորձենք հասկանանք, ինչու է այդ էմոցիոնալ ֆոնը դրված կոնկրետ այս կարծրատիպի հետ, օրինակ գենդերի մասով բավական շատ կարծրատիպեր կան, որոնք որ ազդում են, էմոցիաների հետ կապված էլ կան։ Հիշում եք, անցած անգամ մենք խոսում էինք, որ եթե դու տղա ես, չպետք է լացես։ Սա կարծրատիպ է, որը բնականաբար այդ տղայի մոգեանքում շատ բացասական հետևանքների է բերում, որովհետև երբ որ ինքը արդեն մեծանում է, հետո չի կարողանում արտահայտել սեփական էմոցիաները։ Այսինքն պետք է այս սահմանը կարողանանք տարանջատել, կարճ ասած։ Շնորհակալություն, շատ հետաքրքիր եք ներկայացնում, ձեզ եմ շնորհակալ։ Եվս, հա, անդրադառնամ մի քանի բառով էմպաթիային եւ ավարտենք մեր հանդիպումը բավական երկար տևեց ոնց որ։ Ինչա էմպաթիան հասկացանք, որ սեփական այլ մարդկանց հասկանալու կարողությունը։ Ինչի է դա կարևոր ու ինչպես կարելի է դա անել։ Կարևոր է նրա համար, որ դիմացինը շատ կարիք ունի հասկանալու, որ իրեն հասկանում են։ Հասկացված լինելու զգացումը շատ կարևոր է յուրաքանչյուրի համար։ Երևի թե չենք գտնի աշխարհում մեկը, որ չի ուզում լինել լսված եւ հասկացված։ Ուստի կարևոր է հարաբերությունների մեջ, որ դիմացինը զգա, թե ինչքան են իրեն կարողանում հասկանալ, աշխարհին նայել կոպիտ ասած իր պատուհանից։ Իսկ ինչպես դա կարելի անել ընդհանրապես։ Առաջին հերթին էմպաթիան դիմացինին հասկանալու համար պետք է նախ հասկանանք, թե ինքը ինչ է զգում այդ պահին։ Իսկ ինչպես ենք մենք դա հասկանում։ Հասկանում ենք ուղղակի նայելով նրա դեմքի արտահայտության, այսինքն ոչ վերբալ ազդակների միջոցով, ժեստերի, դիմախաղի, նրա նստելա ձևի
Երբ որ մենք տեսնում ենք, թե մարդը ինչպես է նստած, ինչ արտահայտություն ունի, արդեն միանգամից հասկանում ենք, թե այս պահին ինքը ուրախ է, ինքը տխուր է, թե ջղայնացած է, դա առաջին ինֆորմացիան է։ Երկրորդայինը, երբ որ մարդը վարքի միջոցով, որոշակի քայլերի միջոցով ցույց է տալիս, թե ինքը ինչ է զգում, այսինքն մեզանից պահանջվում է հնարավորինս ուշադիր լինել, որ հասկանալ, չեմ կարող ափսոս այսօր ես այդքան խորանալ, որովհետև ոչ վերբալ ազդակները ճանաչելը դա ահռելի մի խոր թեմա է, որի մեջ կարելի է օրերով խոսել, բայց կարևորը ուղղակի ուշադիր լինել, դիտել մարդկանց, հասկանալ, թե իրանք ինչ են զգում այս պահին, ինչա օրինակ այս պահին ինքը այդպես նստած, հիմա որ մի քիչ կուչա եկի, արդյոք ինքը մրսում է, թե վախեցած է, այսինքն կարևոր է պարզապես ձեր մեջ հմտություն մտցրեք, որ դուք անընդհատ պարբերաբար նայեք ձեր շուրջը, ուշադիր լինեք մարդկանց, փորձեք հասկանալ նրանք ինչ են զգում, ու երբ կարողանում եք հասկանալ մոտավորապես, թե ինչա մարդը զգում, փորձեք դա ցույց տան նրան, այսինքն որ դիմացին հասկանա, որ ես հասկանում եմ։ Օրինակ այսպիսի իրավիճակ շատ է լինում, գուցե երբ որ գնում եք դպրոց, օրինակ ձեր ընկերներից մեկը այդ օրը եկել է ու ինքը մի քիչ ուրիշ ձև է վարվում, ամեն օր ինքը գալիս էր ուրախ, ծրվարդ, խոսում էր բոլորիդ հետ, բայց այսօր եկել է դասի ու գնացել անկնում նստել է մենակ, դուք տեսնում եք, որ իրա հետ ինչ-որ մի բան այնպես չի, ինքը իրան նման չի, կոպիտ ասած, այսօր ուրիշ էմոցիոնալ ֆոնի մեջ է, ուրիշ վարքա ցուցաբերում, հասկանում ենք, որ ինքը տխուր է գուցե, բայց շատ հաճախ մենք չգիտենք ինչ անել դրա հետ, այսինքն տեսնում ենք, որ մարդը տխուր է, այսօր իր ափսեի մեջ չի, բայց ինչ անել հաջորդ քայլում, շատ հաճախ մարդկանց մեծամասնությունը չգիտի, ու երբեմն այդ կոմպլեքսները, վախը, թե ինչ կլինի, արդյոք ես կարող եմ մոտենալ իրան, թե ոչ, այստեղ ուզում եմ մի հատ հետաքրքիր բան առաջարկել, սա նաև ակտիվ լսելու հմտությունների մեջ է մտնում, երբ կոչվում է սա էմոցիաների վերբալիզացիա, սա շատ լավ մեթոդ է, որը օգնում է դիմացինը հասկանա, որ դուք իրեն հասկանում եք, եւ նաեւ օգնում է ձեզ, որ դուք կարողանաք զարգացնել ձեր սեփական էմոցիաները հասկանալու կարողությունը, ինչպես է սա տեղի ունենում։ Երբ ես տեսնում եմ դիմացինս ինչ է զգում, փորձում եմ առաջին հերթին ինչ-որ բառով ինքս ինձ ասել, օրինակ ինչ էր զգում այս պահին, տխուր եմ, թե, ու փորձեմ այդ, երբ որ ֆիքսեցի իր էմոցիոնալ վիճակը, բառով վերադարձնեմ իրան, օրինակ տեսնում եմ, որ դու այսօր տխուր ես, ճիշտ եմ նկատել, կամ օրինակ որ երբ որ դասատուն քեզ նկատողություն արեց, դու ջղայնացար, ճիշտ հասկացա, սա այն է, որ ես ֆիքսեցի ինձ զգաց դիմացինս այդ պահին, այդ իրավիճակում, եւ դա վերադարձնում եմ բարերի տեսքով դիմացինիս, առաջին հերթին օգնում է դա ինձ հասկանալ, ինչքանով ես ճիշտ եմ նկատում մարդկանց էմոցիաները, որովհետև եթե այդպես չլինի, բնականաբար ինքը կասի չէ, գիտես, ես հիմա ոչ էլ տխուր եմ, մի վախեցեք, երբեմն անգամ եթե կսխալվեք, ասեք ոչինչ, մարդիկ կվերադարձնեն ձեզ, որ գիտես, ես տխուր չեմ, դուք բայց փոխարենը կսովորեք արդեն մարդկանց էմոցիաները ճիշտ հասկանալ, երկրորդ օգնում է այդ մարդուն, որ ինքն էլ հասկանա, որ դուք իրան հասկանում եք, եւ երբեմն օգնում եք հասկանալ, թե ինքը ինչ է զգում, որովհետև կողքից շատ հաճախ հեշտությամբ տեսնում ենք, թե ինչ են զգում մարդիկ, բայց ներսից այդ ֆիքսել, հասկանալ, թե ինչ եմ ես իրականում զգում, երբեմն դժվար է լինում, այնպես որ սա բավական լավ մեթոդիկա է, որը կարող եք օգտագործել, երկուստեք օգտակար ազդեցություն կունենա։ Երեկ է, այսքանը չեմ ուզում շատ ծավալվել, մեր ժամանակից բավական անցել է, շնորհակալ եմ բոլորիդ, որ մինչև վերջ լսեցիք, շնորհակալ եմ բոլորիդ բոլոր հարցերի համար, հուսով եմ, որ ձեզ համար կարևոր հարցերի պատասխաններ գտաք, այս հանդիպումների շարքը պարբերաբար կլինի, այսինքն դուք դեռ տարբեր թեմաներով լսելու եք տարբեր վեբինարներ, ձեզ հաջողություններ եմ մաղթում, հուսով եմ մենք էլ ինչ-որ նոր հարթակներով դեռ կհանդիպենք։ Քանի որ հարցեր չունենք, շնորհակալ եմ, եթե ինչ-որ ուրիշ հարցեր կլինեն, ամեն դեպքում կարող եք գրել, ինչ-որ մի ձև ուղարկել, ես խոստանում եմ ձեզ կպատասխանեմ ձեր հարցերին։ Շնորհակալություն ձեզ և բարի գիշեր։